Իմ գազային լամպերի բիզնեսը նույնպես փակվել էր, և ես չէի կարողանում վաճառել լամպերս, այնպես որ ես վատ վիճակում էի, բայց միշտ կառչում էի այն ամենից, ինչը համարում էի օգտակար և լավ, և ուզում էի համոզվել, որ սա իմ վերջին հնարավորությունն էր հավի հետ կապված, քանի որ ես այլևս երիտասարդ չէի, և եթե այս հավի պահանջարկը մեծ լիներ, ես կիմանայի, որ Աստված իր բաժինը կունենար։ Եվ այդ ժամանակվանից ի վեր ես միլիոնավոր դոլարներ եմ տասանորդ տվել Աստծուն, ով առաջնորդել է ինձ իմ բիզնեսում, դրանում կասկած չկա։ Ես չեմ ասում, որ չպետք է աղոթես այն բանի համար, ինչ ուզում ես, ես ոչնչի համար չեմ աղոթում։ Գիտեմ, որ իմ տասանորդը տալիս եմ Աստծուն, անում եմ իմ լավագույնը նրա համար, ուստի ամեն գիշեր աղոթում եմ և շնորհակալություն եմ հայտնում Աստծուն օրվա տարիների ընթացքում ստացած բոլոր օրհնությունների համար, և պարզապես մտածում եմ, ահա ես առողջ եմ և երջանիկ։ Իհարկե, հիմա տեսողությունս վատանում է, իսկ լսողությունս՝ մի փոքր թուլանում, բայց ժամանակի ընթացքում այն սկսում է բոլորի մոտ մաշվել։